Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը Տաղավարում եւ այսօր մենք կզրուցենք Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան, շնորհակալ եմ ես հյուրն կալվելու համար։ Հնա խոսենք Արցախում ստեղծված սահմանային իրավիճակից, երեք կրակոցներ են հնչել արևմտյան հատվածում, որի արդյունքում երկու զինծառայող վիրավորում է ստացել, եւ դրանից առաջ էլ մեկ շաբաթ եւ ավել ապատեղեկատվություն էր ամենօրյա ռեժիմով տարածվում, որ հայկական կողմն է ռազմական գործողությունների դիմել։ Դուք ինչ մտահոգություններ ունեք, ինչ զարգացումներ կարող են լինել, որովհետև այդպիսի ապատեղեկատվությունից հետո դրան հետևում են նաև ռազմական գործողությունները։ Կարող են նաև ռազմական գործողություններ հետևել, իհարկե։ Մենք պետք է հաշվի առնենք ընթացիկ իրավիճակը, հապկի Երևանյան գագաթնաժողովում մեր հայրենակիցներին հուզող հարցերի անպատասխան մնալը ըստ էության։ Այն, որ ՀԱՊԿ-ի հռչակագիրը եւ Հայաստանին վերաբերող սահմանային իրավիճակին վերաբերող փաստաթղթեր չստորագրվեցին եւ չստորագրվեցին հատկապես վարչապետ Փաշինյանի որոշման պատճառով, նա հրաժարվեց դրանք ստորագրել, այսինքն ընդհանուր առմամբ քաղաքական իրավիճակն է սրվում, եւ եթե հիշենք նաեւ, որ Բրյուսելում կայանալիք հանդիպումը Իլհամ Ալիևի եւ Փաշինյանի միջև արկախված է, ուստի չպետք է զարմանանք, որ ադրբեջանական կողմը այսօր փորձում է իրավիճակ սրել եւ ճնշումներ բանեցնել։ Մենք պետք է դրան պատրաստ լինեինք, թե Հայաստանի սահմանում, թե Արցախում։ Գործողությունները դուք ապում եք ՀԱՊԿ-ի հետ կապված, գագաթնաժողով Նիկոլ Փաշինյանի փաստաթուղթը չստորագրելու հետ կապված նաև։ Տեսանելի է, որ իրավիճակը փակուղ է մտել, այսինքն քաղաքական կարգավորման ուղիները առայժմ բաց չեն, լիարժեք չեն, թե ՀԱՊԿ-ի շրջանակներում, թե Բրյուսելյան հանդիպումների շարքի շրջանակներում, իսկ կարգավորման, հարաբերությունների կարգավորման քաղաքական ճանապարհը փակվում է կամ բավարար չէ, ուստի ավելի, այսպես, ինքնավստահ եւ ճնշում բանեցնող բանեցնելու սովոր կողմը ուժի է դիմում, ինչը մենք տեսնում ենք այս պարագայում։ Միտումնավոր է Ադրբեջանի ղեկավարը փակուղի մցնում գործողությունները, պատճառաբանելով, որ Մակրոնի հետ չի ցանկանում համատեղ այդ բանակցություններին մասնակցել եւ որպեսի այլ գործողությունների դիմի, կարծում եք։ Ինչ ասել է միտումնավոր Իլհամ Ալիևը իր համար տեսանելի շահերին է հետ ամուտ լինում, եւ եթե համարում է, որ Մակրոնը այդ հանդիպումներին չպետք է մասնակցի, այդ մասին ասում է։ Հիմա կարծես թե հայկական կողմն է։ Մենք նախկինում դեմ չէր, որ Մակրոնը մասնակցեր փաստորեն։ Դե մի անգամ մասնակցեց, հիմա երկրորդ անգամ երևի թե չի ուզում, որ մասնակցի։ Կամ ինչ-որ բան է փոխվել, որի շնորհիվ նա իր մոտեցումը փոխել է։ Ամեն դեպքում հիմա կարծես Հայաստանում ասում են, որ այդ քարակող ձևաչափի շարունակականությունը հաստատել է նաև Ալիևը Բրյուսելում, այսինքն այդպես էլ նախատեսված է, թեև ես ինքս այդ մասին տեղեկություն չունեմ, բայց մամուլում չեմ տեսել նման բան։ Խոս չի գնացել այն մասին, որ Մակրոնը մշտապես պետք է մասնակցի այդ ձևաչափին։ Ընդ որում պետք է հասկանանք նաև, որ քանի որ գոյություն ունի Պուտինը, Ալիև, Փաշինյան ձևաչափը, Մակրոնը, Ալիև, Փաշինյան, անգամ Շարլ Միշելի մասնակցությամբ ձևաչափը, այդ առումով կարող է որոշակի խանդ եւ չկամություն առաջացնել եւ Մոսկվայում, եւ Բաքվում։ Ուստի այս առումով մեծ հարց է, թե ում նախաձեռնությունն է կամ ում պահանջներն են, որ պատճառ են դարձել, որպեսզի Իլհամ Ալիևը այս վերաբերմունքը դրսևորի։ Բոլոր դեպքերում արձանագրենք, որ քաղաքական երկխոսության շարունակությունը այժմ գոնե Բրյուսելյան հարթակում արկախված է, ՀԱՊԿ-ի շրջանակներում եւս Հայաստանը իր ուզած արդյունքները չի գրանցել, եւ ընդհանուր առմամբ Բաքուն այժմ փորձում է սադրիչ գործողություններով ավելի սրել իրավիճակը եւ Արցախում, եւ կարծում եմ Հայաստանի սահմանն այդ առումով
hangis չի լինել։ Կարծում եք ավելի մասշտաբային գործողությունների հնարավոր է նաև դիմել։ Դա չի բացառվում, ես վստահ չեմ, որ դա կարող է վերածվել լայնամասշտաբ պատերազմական գործողությունների այս պահին, բայց տեղային Ինչու եք կարծում, որ չի վերածվի։ Գտնում եմ, որ այս պահին դա ռիսկային կլինի։ Ադրբեջանի համար վստահ չեմ, որ նա պատրաստ է այդ լայնամասշտաբ պատերազմական գործողությունների մեջ մտնել, մանավանդ որ դրանք կարող են եւ երկկողմ բնույթ չունենալ, այսինքն այսպես թե այնպես կարող է Իրանի շահն շոշափված լինել, ինչը նոր նրբերանգներ կհաղորդի այս հակամարտությանը։ Տեղային հարվածներ Բաքուն կարող է փորձել հասցնել, հայկական կողմերն էլ, Ստեփանակերտն ու Երևանը, պետք է պատրաստ լինեն հակահարված տալու, որ այնպեսի հակահարված տալու, որ հարվածելու ախորժակը Ադրբեջանում նվազի։ Տպավորություն է, որ փակուղի է մտնում գործընթացը, բայց իշխանության կողմից նշվում է, որ միջև տարեվերջ խաղաղության պայմանագիր կնքելու հետ կապված գործընթացները շարունակվում են։ Ինչպես հասկանանք դա։ Դա իշխանության ցանկությունն է։ Տեսնում ենք, որ իշխանության ցանկությունները եւ իրականությունը ստեղծան չեն համընկնում, ոնդ որում բավական տևական ժամանակ։ Այս փուլում Ադրբեջանը ինչ խնդիր է լուծում այսպես։ Արցախի հարցն է իր համար առաջնային, Հայաստանի հետ կապված թե միաժամանակ մի քանի խնդիրներ է լուծում։ Տեսեք, խնդիրը բազմաշերտ է։ Առաջին շերտը գլոբալն է։ Այսինքն այն ինչ տեղի ունեցավ արցախյան վերջին պատերազմի ընթացքում, այն ինչ տեղի ունենում Ուկրաինայում, այն ինչ տեղի ունենում և կունենա Իրանում կամ Կենտրոնական Ասիայում, գլոբալ մեծ գործընթացի տարբեր սեգմենտներ են։ Եվ այդ առումով Ադրբեջանը իր շահերը կարողացավ հարմարեցնել գլոբալ գործընթացների ուղղվածությանը և բովանդակությանը, և այս առումով կարողացավ իր համար նաև որոշակի շահեկան ձեռքբերումներ ունենալ, որոնք իր համար նա չի սահմանափակում եղածով, այսինքն կցանկանա ունենալ նոր ձեռքբերումներ, բայց նվազագույն ռիսկի դիմելու միջոցով, թեև չի բացառվում, որ Ադրբեջանին նաև կարող են հրահրել ավելի կոշտ գործողությունների, ավելի գրկուն գործողությունների, որտեղ դրանք բխում են նաև այլ արտաքին գործոնների ուժային կենտրոնների շահերից։ Ոստի այսինքն այդ պետությունների կողմից, Թուրքիայից նկատի ունեք։ Եվ Թուրքիայից, եւ Իսրայելից, մենք տեսանք, որ Միացյալ Նահանգները նախազգուշացրեցին Իրանին, որ եթե Իրան-Ադրբեջան հակամարտություն սկսվի, ապա Միացյալ Նահանգները պաշտպանելու են Ադրբեջանին, այսինքն կան գործոններ, որոնք աշխատում են անկախ Հայաստան-Ադրբեջան առկա հարաբերություններից, անկախ Արցախյան հիմնախնդրի գոյությունից, բայց օգտագործելով հայ-ադրբեջանական հակասությունները եւ Արցախի ներկայի շատ դժվար կացությունը։ Լաչինի Միջանցքի հետ կապված եւս ադրբեջանական կողմից ապատեղեկատվություն է տարածվում, նրանք ասում են, որ այդ ճանապարհը օգտագործում է ռազմական գործողությունների համար Հայաստանի կողմից։ Ինչի համար է այս հայտարարությունները արվում, որովհետեւ գիտեք, մտահոգությունները միշտ հնչում են այնպես, որ նրանց հիմնական նպատակն է, որ միջանցքը փակեն եւ Հայաստան-Արցախ կապ չլինի։ Նրանց նպատակներից մեկն է ապատեղեկատվություն տարածելը իրենց գործելակերպին համահունչ եւ հարազատ ոճը։ Այդ առումով պարզապես պետք է հիշենք, որ Լաչինի Միջանցքը, ի դեպ, այլևս Լաչինի Միջանցքը չէ, որտեղ Լաչինը Միջանցքում ընդգրկված չէ։ Այդ մասին ես զգուշացնում եմ դեռևս ամառվա սկզբներին։ Ադրբեջանը նպատակ էր դրել Լաչինի Միջանցքը անվանումը մեջտեղից հանել, և այդ առումով Լաչինը առավ իր վերահսկողության տակ, հավանաբար և վստահաբար Հայաստանի Հանրապետության իշխանությունների համաձայնությամբ։ Ինչու էր տրվել այդ համաձայնությունը, ինչ դերակատարում ունեցան դրանում ռուս խաղապահները և առհասարակ ռուսական քաղաքական վերնախավը, իշխող դասը, ես ասել չեմ կարող, բայց մենք տեսնում ենք արդյունքը։ Բերձոր Լաչինը հայկական վերահսկողությունից դուրս մնալով, այժմ դուրս մնաց նաև ռուս խաղապահների վերահսկողությունից, և Արցախ գնալու համար այժմ բոլորին այլ ճանապարհ է
օգտագործվում, որի անվանումը վաղը արդեն Լաչինի միջանցքի չի լինի։ Լաչինի միջանցքի հետ կապած մարդիկ առաջին քայլը արեցին, Լաչինն առան իրենց վերահսկողության տակ։ Այսինքն հիմա ռուս խաղապանների վերահսկողության տակ չէ։ Ռուս խաղապանների վերահսկողության տակ չէ Լաչինը։ Միջանցքը, որը գործում է այսօր, իրենք վերահսկում են, բայց դա այլևս Լաչինի միջանցք լիարժեքորեն կոչել հնարավոր չէ, որովհետև այդ ճանապարհը շրջանցում է Բերձոր Լաչինը։ Եվ այս առումով միշտ կարող են ասել, որ դե Լաչինի միջանցքը բոլորովին այլ տեղում էր, այժմ այն գոյություն չունի։ Եվ սա լուրջ խնդիր էր, որի վրա մեր իշխանությունները ուշադրություն դարձնելու ցանկություն չունեցան։ Աշխարհագրական փոփոխությունը հանգեցրեց քաղաքական փոփոխությունների, իրավական փոփոխությունների կհանգեցնի ապագայում, հավանաբար դրան է ձգտելու Ադրբեջանը։ Բայց իշխանությունն ասում է, որ դա նոյեմբերի 9-ի հայտարարությամբ է ամրագրված։ Նոյեմբերի 9-ի որևէ կետում չեմ տեսել Լաչինի հիշատակում, չգիտեմ։ Հայտարարության մեջ խոսքը գնում էր այն մասին, որ ճանապարհը պետք է շրջանցի Շուշին, բայց ճանապարհը Շուշին այժմ չի շրջանցում, ավելի ճիշտ այն նույն երթուղով է գնում, ինչ կար, բայց այս նոր ճանապարհը շրջանցում է Լաչինը, շրջանցում է Աղավնուն և Սուսը, ճիշտ է, անցնում է Արցախի հայկական գյուղերով, երկու գյուղերով, բայց Շուշին չի շրջանցում, իսկն Լիսագորի լեռնանցքից փոքրինչ ներքև միանում է հին ճանապարհին և այդպես շարունակում մինչև Ստեփանակերտ։ Հետևաբար այնինչ ասում են, որ Լաչինի հետ կապված, Աղավնոյի հետ կապված, ինչ-որ բան կար գրված, ես ճիշտ ասած դրան համաձայն չեմ։ Այդ անվանումները հիշատակված չեն եղել նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Հետո հավանաբար ետնաբեմային պայմանավորվածությունների արդյունքում Հայաստանը և Արցախը համաձայնել են երթուղու փոփոխության։ Եվ այդ իսկ պատճառով պատական չէ, որ երբ վարչապետ Փաշինյանը ՀԱՊԿ-ի գագաթնաժողովում ընթերցում էր այն բացերը, որ և այն մեզ համար տհաճ միջադեպերը, որ տեղի են ունեցել այս ընթացքում, վերջին մոտ երկու տարվա ընթացքում, նա չէ հիշատակեց Բերձորը, չէ հիշատակեց Աղավնուն, որտեղ ակնհայտորեն այդ ամենը արվել էր Հայաստանի իմացությամբ և համաձայնությամբ, և ես շատ կզարմանամ, եթե վաղը նրանք ասեն, մեր իշխանությունները ասեն, որ իրենք չէին պատկերացնում, որ այդ փոփոխությունը կարող է հանգեցնել Լաչինի միջանցք կոչվածի անվանափոխության և կարգավիճակի փոփոխման։ Այսինքն սա կարող է տեղ ունենալ ի հետևանք այն բանի, ինչ եղավ, այսինքն ի հետևանք Լաչինի հանձնմանը ադրբեջանցիների։ Կարող է ստեղծվել մի իրավիճակ ադրբեջանցիների այսպես պահանջով կամ ճնշմամբ, որ Արցախի հետ կապ չկարողանանք ունենալ։ Դա մենք պետք է այդ հարցը ուղենք ռուս խաղապահներին, և Ռուսաստանն է այժմ իր պատասխանատվության գոտին համարում, թե Արցախը Հայաստանին կապող միջանցքը, թե Արցախի հայաբնակ մնացած մասը։ Իհարկե, կարող են վաղնել ասել, որ իրենց խաղապահ առաքելությունն ավարտված է, մենք դուրս են գալիս, բայց դրա համար իհարկե պետք է ինչ որոշակի իրավիճակ փոխվի, որտեղ պատահական հոչի, որ Մոսկվան որոշեց խաղապահներ տեղակայել Արցախում, Արցախի այն փոքրիկ մասում, որ մնաց հայապատկան։ Բանակցություններում հայտարարության մեջ, որը եղավ Պրահայում, հետո արդեն Սոչիում, նշված էր, որ հիմք են թվում Ալմաաթի հռչակագիրը, այս առումով գիտեք, որ տարբեր կարծիքներ կան, իշխանական որոշ գործիչներ այն ձեռքբերում են համարում, ես մասը նշում են, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմում է ճանաչելու, և հետո Ադրբեջանը նման պայման է ներկայացնելու։ Դուք ինչ մտահոգություն եք այս առումով, ֆուտսա կարող է հիմք հանդիսանալ և Ադրբեջան այլ պահանջներ ներկայացնի։ Տվյալ դեպքում Հայաստանը կարող է ճանաչել միայն Ադրբեջանի հետ ունեցած իր խորհրդային սահմանը։ Այնինչ տեղի ունենում Ադրբեջանի ներսում և վերաբերվում է Ադրբեջանի տարածքային կարծեցյալ ամբողջականությանը, չի կարող այս համաձայնագրի մեջ արտացոլվել,
Այսքան եղել է խորհրդային սահման Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խորհրդային ժամանակներում եւ այդ սահմանը Հայաստանը կարող է ճանաչել։ Որտեւ այլ բան այս 30 տարիների ընթացքում Հայաստանի իշխանությունը չի արել, ոչ ճանաչել Արցախի անկախությունը, ոչ ճանաչել Արցախը Հայաստանի մաս։ Որտեւ անգամ եթե հեղում անենք 89 թվականի Հայաստանի Գերագույն խորհրդի եւ Արցախի ազգային խորհրդի համատեղ որոշմանը Արցախը Հայաստանի միացնելու վերաբերյալ, այդ որոշումը ի կատար չիացվել, 91 թվականին Հայաստանը ինքնորոշվել է առանց Արցախի եւ այդ առումով այստեղ եւս խնդիրներ կան։ Հետևաբար Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի ճանաչումն է, որը կարող է Հայաստանի համար վերապահված լինել։ Որևէ այլ հարց Ադրբեջանի հետ կապված Հայաստանը ճանաչել չի կարող, որտեվ դա իր իրավասությունների տիրույթից դուրս է։ Արցախի հետ, երբ ասում ենք, որ երկխոսություն պետք է ընթանա, որքանով է սա հնարավոր համարում, տեսնում ենք, որ Ալիևը արդեն իսկ արձագանքում է, նախ պետնախարարի հետ կապված ասում է, որ իր հետ չի բանակցելու, բայց արդյոք սա զուտ պետնախարարի հետ կապված նրա անձով է պայմանավորված, թե ընդհանուր առմամբ այսպես պատճառ է բռնում, որպեսզի երկխոսություն չկայանա։ Չի ցանկանա գործ ունենալ Հայաստան Արցախի քաղաքական իշխանությունների հետ, քաղաքական վերնախավի հետ։ Եվ այդ պատճառով ոչ նախագահի, ոչ վարչապետի կամ պետնախարարի հետ կամ նախարարներից որևէ մեկի հետ Ադրբեջանը չի ցանկանա գործ ունենալ։ Այդ դեպքում երկխոսությունը ինչպես է պատկերացնում։ Դե մի գուցե նա ասի, ես ուզում եմ ուղիղ երկխոսություն ունենալ իմ հայ քաղաքացիների հետ, որոնք բնակվում են Արցախում, կարող է ընտրել դրա համար ինչ-որ հասարակական կազմակերպություններ եւ նրանց հետ փորձել վարել երկխոսություն։ Դա ադրբեջանական սցենարն է։ Արցախյան սցենարը միակ մեկն է։ Նա պետք է պնդի, որ բանակցությունները ընթանան իրավահավասար սկզբունքների վրա եւ հավասար ներկայացվածությամբ, այսինքն այն պաշտոնյաները, որոնք բանակցելու են, պետք է հավասար լիազորություններ ունենան եւ լինեն պաշտոնյա, ընտրյալ կամ նշանակովի, բայց սեփական ժողովրդի եւ իշխանությունների կողմից ընտրված կամ նշանակված։ Սա կլինի Արցախյան տարբերակը։ Ուրեմն առաջին խնդիրն այն է, թե ովքեր են միմյանց հետ բանակցելու, երկրորդ խնդիրն է լինելու է բանակցային օրակարգ։ Այդ օրակարգները եւս տարբեր են լինելու, որտեղ Ադրբեջանը պետք է առաջարկի, պետք է որ առաջարկի մի օրակարգ, ըստ որի տեղի հայ բնակցությունը լիարժեքորեն ինտեգրվի Ադրբեջանի կազմում որպես քաղաքացի, իսկ Արցախը որպես վարչական, վարչատարածքային կամ ինքնիշխան միավոր պետք է գույություն չունենա, եւ ըստ ադրբեջանական օրենսդրության Արցախը վերածվել է դեռևս 90-ականների սկզբներին, այսինքն Արցախյան հայկական ինքնավարություն Ադրբեջանում ըստ իր սահմանադրության գույություն չունի։ Բնականաբար, որ Արցախյան կողմի համար օրակարգը միանգամայն այլ է, Արցախյան կողմը պետք է փորձի քննարկել Ադրբեջանի հետ Արցախի Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակի խնդիրը, եւ այս առումով իհարկե այդ օրակարգերը իրար հետ կոնֆլիկտ դի մեջ են մտնելու։ Այդ առումով այնտեղ լուծում չի լինի, ինչը նշանակում է, որ այդ հարաբերությունները եւս երկկողմ հիմքի վրա դժվար թե հնարավոր լինի իրականացնել, եւ անհրաժեշտ կլինեն միջնորդներ, եւ այդ առումով նաեւ կարեւոր կլինի միջնորդների ով լինելը։ Թեև ես կարծում եմ, որ Ադրբեջանը կնախընտրի առհասարակ բանակցությունների ճանապարհով չգնալ և հարմար մի պահի կրկին դիմել ագրեսիվ գործողությունների։ Այսինքն այդ երկխոսությունը իրատեսական չէ, որ մոտ ժամանակներս հնարավոր է կազմակերպել։ Սա էլ է խնդիր, գիտեք, այս կարգի աշխատանքներում նաև ժամանակ ձգելու արվեստն է օգտագործվում, այսինքն կարելի է ձև անել, որ ձգտում կա այդ երկխոսությունը
սկսել, բայց դրա համար անհրաժեշտ են նախապատրաստական աշխատանքներ, այդ նախապատրաստական աշխատանքները կարող են անվերջ ձգվել, դրանք իրականացնելու համար կարող են նշանակվել մարդիկ, որոնց դեպքում կարևոր կլինի իրենց հասարակական կշիռը, ոչ այնքան պետական կամ պաշտոնյական, որքան հասարակական կշիռը, ուստի դրանք կարող են լինել մարդիկ, որոնք երկուստեք որևէ պետական մարմնի ներկայացիչը չլինեն, ներկայացնեն իրենք իրենց, բայց որպես կողմի ժողովրդի ներկայացիչ, ինչը ճանաչվի նաև պետական կառույցների կողմից որպես բավարար մի տարբերակ։ Ուստի, եթե ցանկություն լինի ժամանակ ձգել, դրա մեխանիզմները կան։ Բայց առարկայական երկխոսություն սկսելու համար կողմերի դիրքորոշումները ծայրաստիճան հակադիր են։ Եվ դրա համար կասկածելի է, որ առարկայական երկխոսությունը կարող է այսօր այս իրավիճակում սկսվել։ Եվ որևէ միջազգային միջնորդի այսպես ճնշումը կամ ներգրավվածությունը չի ազդելու Ադրբեջանի որոշման վրա։ Եթե այդ միջնորդը ազդեցիկ լինի, օրինակ եթե դա լինի պաշտոնական Վաշինգտոնը կամ Մոսկվան, ապա ես կարծում եմ, որ այդ հորդորը լսելի կլինի Բաքվում էլ, Ստեփանակերտում էլ, Երևանում էլ։ Բայց կարծես թե արևմուտքի կողմից համաձայնություն կա, որ այդ երկխոսությունը կայանա։ Մերժելու դեպքում գործողությունների որոշակի ծրագիր։ Այսինքն, եթե լավով պատրաստ չեն այդ հորդորին հետևել, ուրեմն կարող են ստիպված լինել դրան հետևել, ինչ-ինչ ճնշումների արդյունքում։ Եվ խաղաղության պայմանագրի հետ կապված խոսում է երկու տարբերակների մասին. Վաշինգտոնը ունի իր պատկերացումները, Ռուսաստանը իր պատկերացումները, նաև Արցախի հարցի վերաբերյալ Ռուսաստանն ասում է, որ պետք է թողնել սերունդներին Արցախի հարցը. Վաշինգտոնի առաջարկի եւ Արցախի հետագա ճակատագրի պատկերացումների մասին այսպես մանրամասներ չկա։ Դուք ձեզ համար պարզ է ինչ են առաջարկում։ Իմ համար պարզ է մի բան, որ տարածաշրջանում աշխարհակաղակական փոփոխությունները ընթացքի մեջ են, ընդվորում ակտիվ ընթացքի մեջ են, դրանք ավարտված չեն, եւ եթե անգամ այսօր մենք խաղաղության պայմանագիր կնքենք Ադրբեջանին, այդ պայմանագիրը ուժի մեջ կմտնի միայն այն ժամանակ լիարժեք, երբ այդ փոփոխությունները տարածաշրջանում ավարտին կհասնեն եւ նոր հավասարակշռություն կձևավորվի համաշխարհային ուժային կենտրոնների միջեւ այստեղ, այդ հավասարակշռությունը ուկրաինական հակամարտությունը։ Այդ հակամարտությունը եւս այդ գլոբալ բալանսի խախտման հետևանք է։ Բայց պարտադիր չէ, որ ամենուրեք այդ հավասարակշռությունը միաժամանակ հաստատվի, այսինքն կարող է նախ այստեղ հաստատվել, հետո Ուկրաինայում, կարող է տևական ժամանակ այստեղ չհաստատվել։ Իսկ դա կնշանակի, որ անգամ եթե մենք այսօր Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքենք, այդ պայմանագիրը ուժի մեջ մտնելու հեռանկար չի ունենա, որովհետև մեր շուրջը այնպիսի գործողություններ են տեղի ունենալու դեռևս, որոնք վտանգելու են այդ պայմանագիրը եւ վտանգելու են նաեւ խաղաղությունը որպես այդպիսին, անգամ եթե պայմանագիր չլինի, մենք կարող ենք հարաբերական խաղաղ իրավիճակ ունենալ, բայց կարող են հայտնվել գործոններ, որոնք պայմանագրի լինել կամ չլինելուց անկախ խախտեն խաղաղությունը նաեւ հայ ադրբեջանական սահմանագծին կամ Արցախի մերձակա գոտիներում։ Այդ դեպքում ինչու է իշխանությունը ուզում միջև տարեվերջ այդ խաղաղության պայմանագիրը կնքել եւ չի սպասում, որ տարածաշրջանում որոշակիություն ձևավորվի։ Իշխանությունը գուցե սպասում է, որովհետեւ ի վերջո ադրբեջանական կողմն էլ պետք է ցանկանա այդ պայմանագիրը կնքել։ Ես ասացի արդեն, պայմանագիրը կնքելու համար նախադրյալները այս պահին ավելի նվազ են, քան մեկ ամիս առաջ, որտեղ քաղաքական իրավիճակը սրվել է, ինչը կարող է հանգեցնել նաև սրացումների ճակատային գծի երկայնքով, այսինքն այն, ինչ ուզում են մեր իշխանությունները կամ այն, ինչի մասին հայտարարում են մեր իշխանությունները, իրականության հետ քիչ աղերս ունի։ Այսինքն իրենք էլ գիտեմ, որ պայմանագիրը չի կնքվելու, բայց այդպես են փոխարեն, չի ասեմ, միգուցե անկեղծորեն հավատում են, որ կնքեն։
Եվ Արցախի պետնախարարը հարցազրույց էր տվել եւ այնպիսի միտք էր արտահայտել, որ Արցախը չի ցանկանում Հայաստանին միանալ, նա որպես առանձին սուբյեկտ է ուզում գործել եւ սա քննադատության արժանացավ հենց արցախցիների կողմից, նույն Արցախի մարդու իրավունքների պաշտպանն էր հայտարարությամբ հանդես եկել, էլի այլ գործիչներ նշում էին նրանք, որ հենց 88-ի պայքարը սկսվել է հենց միասնության կոչերով Մայր Հայաստանին։ Այս հայտարարությունը դուք այստեղ խնդրահարույց տեսնում եք որևէ դիտարկում, թե որպես պետնախարար պետք է դա շեշտադրի, որ առանձին սուբյեկտ պետք է լինի Արցախը։ Իր տեսակետն է, բոլոր դեպքերում Արցախը 91 թվականից ի վեր հանդես է գալիս որպես ինքնուրույն պետական կազմավորում, որը թեև ճանաչված չէ, բայց որոշակի սուբյեկտայնություն ունի։ Ինչ վերաբերում է Հայաստանին միանալ, այսինքն Արցախի կարգավիճակը արցախցիների համար արդեն կա։ Եթե վաղ արցախցիները ցանկանան վերահաստատել Հայաստանի հետ վերամիավորվելու իրենց ցանկությունը, ապա դրա համար միջոցներ կան, դա կարող է լինել թե խորհրդարանի եւ կառավարության նախագահի համատեղ հայտարարության միջոցով, կարող է հարցը դրվել հանրակրվեի, այսինքն միջոցներ կան։ Այլ խնդիրը կիրառել են այդ միջոցները։ Իրատեսական է, որ այդպես կարող են անել եւ միանալ Հայաստանին։ Ինչու՞ իրավիճակում միգուցե դա աշխատի։ Այժմ Արցախը պատրաստ չէ նման քայլերի գնալ ակնհայտորեն, նախ որովհետեւ դրա հետ կապված են իշխանական վերնախաղում միակարծություն չկա, այսինքն տեսնում ենք արդեն, որ պետնախարարը ասում է, որ Արցախը Հայաստանի միավորվելու ցանկություն չունի։ Բացի դրանից այդ անորոշությունը կապված կլինի նաև ակնհայտորեն Մոսկվայի դիրքորոշման հետ, որտեղ Արցախը բոլոր դեպքերում կախված է անվտանգային առումով ռուս խաղապանների ներկայությունից։ Օրինակ կարող է հարց ցակել, եթե Արցախը միանում է Հայաստանին եւ Հայաստանի մասն է, ուրեմն Հայաստանը պետք է ապահովի Արցախի անվտանգությունը սեփական զինված ուժերի միջոցով եւ ռուս խաղապաններն այնտեղ գործ չունեն, այսինքն Մոսկվան կարող է նման խնդիր դնել։ Այսինքն այս հարցը պետք է համալիր քննարկման առարկա լինի, ընդ որում մասնագիտական քննարկման, որոշակի սցենարներ նախապատրաստվեն, եւ դրանից հետո նոր միայն հնարավոր կլինի որոշակիություն մտցնել, արդյոք հանրակրի անցկացնել այս հարցում առաջիկա 2-5 տարիների ընթացքում նպատակահարմար է, թե դեռևս Արցախը պետք է հանդես գա որպես ինքնիշխան քաղաքական միավոր, որը պաշտպանվում է օտար պետության զինված ուժերի կողմից։ Այսինքն տարբերակներ կան եւ այդ տարբերակները պետք է քննության ենթարկվեն։ Արցախում կառավարման համակարգի փոփոխության անհրաժեշտություն դուք տեսնում եք, որովհետեւ ասում են, որ Արցախը արդեն փոքր է իր կազմով եւ այն կառավարման մոդելը, որ կար, հիմա արդյունավետ չէ, որ այդպես գործի։ Հաստարկներ են պետք։ Այսինքն խնդիրը պետք է հետազոտվի մասնագիտորեն եւ ներկայացվեն կողմ եւ դեմ մոտեցումները։ Ինչու է այդպես համարվում։ Մեր ընդհանրապես իհարկե քաղաքական կառավարման համակարգերը պետք է էական փոփոխությունների ենթարկվեն, բայց խոսքը կառուցվածքի մասին չէ, խոսքը բնույթի մասին է։ Այդ իշխանությունը թե Հայաստանում, թե Արցախում չասեմ չափից դուրս ազատ է եղել։ Չափից դուրս ազատ են եղել քաղաքական դեմքերը չհիմնավորված որոշումներ կայացնելու տեսանկյունից, որտեղ բազմաթիվ որոշումներ եղել են, որոնք մասնագիտական տեսանկյունից հիմնավորված չեն եղել քաղաքական ոլորտում, եւ ավելի շուտ եղել են կուլուարային պայմանավորվածությունների արդյունք։ Այդ առումով հասարակությունը իշխանությանը վերահսկելու մասնագիտական ներուժքի ունեցել, իշխանությունն էլ ինքը մասնագետներին վստահելու ցանկություն չի ունեցել, որտեղ մասնագիտական կարծիքը միշտ համանափակում է իշխանավորի վոլունտարիստական որոշումները, կամայական որոշումները, որոնք բխում են այն տեսլականից, որը կոնկրետ Պաշտոնյան տվյալ պահին ունի աշխարհի հետ
արտաքին աշխարհի կամ ներսում իր անձնական հարաբերությունների շրջանակներում։ Եվ հիմա խոսում է արտաքին գործերի նախարարի փոփոխության մասին, Վարդան Օսկանյանին են ասում, որ պետք է նշանակվի, դեռևս պաշտոնական հայտարարություն չկա, բայց այդպիսի տեղեկություններ կան, նախ ինչու եք կարծում, այդ փոփոխություններն ինչով է պայմանավորված, արդյոք այն հանգամանքով, որ Օսկանյանը բանակցային գործընթացին այդպես մանրամասնորեն ծանոթ է, ինչն է պատճառը։ Պարոն Օսկանյանը պատկառելի մասնագիտական ճանապարհ է անցել, բայց իր նշանակման մասին լուրերը ես պատրաստ չեմ քննարկել, որտեվ այդ լուրերը պաշտոնական բնույթ չեն կրում։ Երբ կոնկրետ պաշտոնապես կհնչեցվեն թեկուս թեկնածուների անուններ իշխանությունների կողմից Արցախի, այն ժամանակ կարող ենք առարկայորեն քննարկել նրանց առավելությունները եւ այն կողմերը, որոնք կարող են վտանգ ներկայացնել գործի համար։ Այս պահին պաշտոնական հայտարարություն ես չեմ լսել։ Եվ նպատակահարմար չեմ գտնում։ Բայց ամեն դեպքում հերքում էլ չի եղել։ Պաշտոնապես չհայտարարված ի մասին պաշտոնապես հերքելը հնարավոր չէ, այսինքն պետք է ինչ-որ բան իրապես առարկայական հիմք ունենա երևույթ, որ դրա մասին կարողանաս խոսել։ Պարոն Օսկանյանին առաջարկ չի արվել, համենայն դեպս սա էր հայտարարությունը, որ հնչեց Ստեփանակերտից, ուստի այս խնդիրը քննարկելու պատճառներ ես այս պահին չեմ տեսնում։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում է Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ։ Շնորհակալություն հետևելու համար, կհանդիպենք։